Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, դիտեք, մինչևերջ շատ հետաքրքիր է։ Մեկ շաբաթ առաջ Մոսկվայում տեղի ունեցել բավականին սարսափելի դեպք ադրբեջանցների և հայերի մասնակցությամբ։ Ադրբեջանցները Մոսկվայի կենտրոնական փողոցներից մեկում նկատելով հայկական համարանիշներով մեքենան, ֆիքսվել են այդ մեքենայի վրա, մտածելով, որ Հայաստանից եկած մեքենա է, վարողը հայ է և կարելի է ինչ-որ սադրիչ գործողություն կազմակերպել, ինչպես մենք տեղյակ ենք մինչև պատերազմը, ադրբեջանցիներ հարձակվում էին Ռուսաստանի Դաշնությունում հայկական համարանիշներով մեքենաների վրա, ծեծի էին ենթարկում մեքենայի վարորդին և ուղևորներին, և նման բավականին շատ դեպքեր տեղի ունեցան, որից հետո իհարկե հակառակն էր լինում, հայերն էին հարձակվում ադրբեջանցիների վրա և ազգամիջյան լուրջը բախում էր ձևավորվել Ռուսաստանի Դաշնությունում, որին խառնվեցին իրավապահները և ամեն ինչ արդեն դուրս էր եկել վերահսկողությունից, անցել էր բոլոր կարմիր գծերը, մինչև այն պահը, որ արդեն Ռուսաստանի իշխանությունները խնդիր դրեցին, որ ով սրանից հետո նման դեպքում կհայտնվի, այսինքն կձերբակալվեն ինչ-որ մարդիկ այդ նման դեպքերի արդիվ, նրանք խիստ պատժվելու են։ Նաև հետո խառնվեցին քրեական աշխարհի հեղինակությունները ու այս հարցը միանգամից փակվեց գնաց։ Հիմա ադրբեջանցիները փորձում են այս ամեն ինչ իրականացնել ավելի թույլ հայերի վրա, որոնք նոր են գտնվում Մոսկվայում, չունեն շատ մեծ ցանոթություն ու հնարավորություն իրենց պատժելու համար։ Մի խոսքով, նկատելով հայկական համարանիշներով մեքենան, ադրբեջանցիները ազդանշան են տալիս, որպեսզի մեքենան կանգնի։ Մեքենան մի քանի ազդանշաններից հետո կանգնում է, որպեսզի հասկանա, թե ինչ է կատարվում։ Հայ վարորդը իջնում է մեքենայից և նրան են մոտենում 5 հոգի ադրբեջանցիներ, սկսում են լպիշ պահվածքով խոսել նրա հետ, հարվածներ են հասցնում ձեռքով մեքենային, մի խոսքով սադրում են, որպեսզի հայը կորցնի ինքնատիրապետումը և ստեղծվի այդտեղ մի իրավիճակ, երբ ադրբեջանցիները հնարավորություն կունենան բախվել այդ հայի հետ։ Պարզ է դառնում, որ նրանք ընկել են մի թակարդ ու չեն հասկանում, թե ինչ է կատարվում և ինչպիսի մեծ պատիժ է իրենց սպասվելու։ Հայը նկատում է կատարվող իրավիճակը և վստահ է, որ ադրբեջանցիները հենց ուզում են, որ ինքը հունից դուրս գա։ Ադրբեջանցիներին համոզում է, որ եթե բան ունեն ասելու, պետք չի այդտեղ ասել, 1000 հատ աչք կա և ոչ իրենց է ձեռնեն տու, ոչ էլ հային, որ ընկնեն ոստիկանության ձեռքը, ավելի լավ է գնան ինչ-որ ուրիշ տեղ ու զրուցել։ Եվ այսպես գնում են այդ ուրիշ տեղը, որտեղ պետք է ադրբեջանցիները իրենց մտածելով այս հայի վերջը տան, գնում և տեսնում են, որ հավաքված է մի մեծ բազմություն, և այդ ադրբեջանցիներին կանչում են հենց ադրբեջանցիներ, որոնք հավաքված են լինում հայերի, ռուսների, չեչենների և մեկ երկու այլ ազգերի հետ միասին։ Նրանք այդտեղ հավաքված սպասում էին այն նույն հային, ով որ այս ադրբեջանցիների հետ ընդհարվել էր փողոցում։ Ադրբեջանցիները չեն հասկանում ինչ է կատարվում, իրենք ընդհանրապես չեն իմանում, թե նա ով է, և զարմանում են, թե այնտեղ ինչ գործում են ադրբեջանցիներ և ովքեր են նրանք։ Նկատելով նրանց պահվածքից, նրանց ձեռքի տաջվածքներից ու ունեցած զենքերից, հասկանում են հետևյալը, որ իրենք քրեական աշխարհի կարկառուն դեմքեր են։ Ադրբեջանցիները, հայերը, ռուսները, չեչենները հավաքված են լինում այդտեղ ու սրանք էլ ընկնում են իրենց ձեռքը։ Սրանց առաջին հերթին իրենց այդ վատ պահվածքի համար մի լավ դաս է տալիս ադրբեջանցի քրեական հեղինակությունը, ում համար նշանակություն չունի ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը և նրանց որոշումները։ Եվ հետագայում այս դեպքից հետո ադրբեջանցները վախենում են հայկական համարանշներով մեքենաներից և ընդհանրապես հայերից, վախենում են նրանց մոտենալ ու խոսել, որովհետև կան ադրբեջանցիներ քրեական աշխարհում, որոնք չեն ուզում դավաճանել իրենց հայ ընկերներին, որոնք ևս այդ ադրբեջանցիների համար բավականին շատ բան ունեն արած։ Ադրբեջանում սարսափելի շոկ է։ Ադրբեջանական լրատվականները տարածել են ասեկոսեներ այն մասին, թե ինչ է պատահել Ալիևի որդուն 5 օր առաջ Մոսկվայում։ Ըստ որոշ աղբյուրների, Ալիևի որդին երկար ժամանակ է ինչ չի երևում, նրա մասին տեղեկություն չկա, նրան ոչ ոք չի տեսնում, նա
կարծես թե անհետացել է։ Ադրբեջանական լրատվականներից մեկը հետախուզություն անելով պարզել հետևյալը, որ նա վերջին անգամ եղել է Մոսկվայում և դեռևս չի վերադարձել Ադրբեջան, և նրանք մի դեպք են կապել Ալիևի որդու հետ, որը ըստ էության այնպիսին է, որ ինչ-որ ադրբեջանցի մասին է, բայց հստակ թե ով է այդ ադրբեջանցին դեռևս հայտնի չէ, և նրանք կապում են այդ դեպքը, որ հենց Ալիևի որդին է նա, որովհետև դժվար թե ինչ-որ մեկը լիներ, որի անունը չէին ցանկանա հայտարարել։ Ինչ է պատահել Մոսկվայում 5 օր առաջ Մոսկվայի ամենահայտնի խաղատներից մեկում, որտեղ հաճախակի է գտնվում Ալիևի որդին, որը պատկանում է Պուտինի ընկերոջը, որտեղ Ալիևի որդին արդեն հասցրել էր մեկ անգամ շանսատակ լինել անվտանգության աշխատակիցների ձեռքով, և այսպես այդ ադրբեջանցին, ում անունը չի շեշտվում, որ կասկածվում է, որ հենց Ալիևի որդին է եղել, գիշերը խաղատնից դուրս գալուց հետո կրակ է բացել անվտանգության աշխատակիցների ուղությամբ և պահանջելով իր փողերը, նեղնակ է նետել խաղատան ուղությամբ, որը պայթել է և վնասել է շենքը, կայանված մեքենաները և երկու հոգու, որոնք ստացել են բեկորային ծանր վնասվածքներ։ Անվտանգության աշխատակիցները, նկատելով, որ վիճակը ծայրահեղ ծանր է, նրա ուղությամբ կրակ են բացում և վնասազերծում։ Դրանից հետո արդեն նրա թիկնապահներն են խառնվում դեպքին, սկսվում է փոխադարձ կրակոցներ, այս իրավիճակը հիշեցնում է Մարտավիլ, որի ժամանակ վիրավորում է ստանում հենց այդ ադրբեջանցին, և ըստ էության նրան փախցնում են անվտանգության աշխատակիցները իրենց սեփական մեքենայով, և պարզ է դառնում, որ այդ ադրբեջանցին մահացել է։ Ադրբեջանական լրատվականներն էլ սա կապում են Ալիևի որդու հետ, որովհետև հենց նա է այդ խաղատանը հաճախակի լինում, բայց կան երկող փաստեր, որ նա այդտեղ ծեցի է ենթարկվել կրկին վիճաբանության արդյունքում, և նրա համար հնարավոր է նաևս այդտեղ չգնար, բայց նաև կան սրան երկող փաստեր, որ նա կարող էր այդտեղ գնալ վրեժ լուծելու համար, և բնականաբար այդպիսի մարտաֆիլմ հիշեցնող գործողություններ իրականացնելը հենց այնպես չի ստացվում, դրան հանգեցնում է ինչ-որ հանգամանքներ, այս դեպքում հնարավոր է, որ իրեն ծեցել են այդտեղի անվտանգության աշխատակիցները, և ինքն էլ իմանալով, թե ինքը ով է և ինչպես կարող են իրեն ծեցել, որոշել է վրեժ լուծել, լավ իմանալով, որ մարդ սպանելով ոչինչ չի հասնելու, որովհետև խաղատան տեր այնպիսի մարդ է, որը կարող է ամբողջ Ադրբեջանը ոչնչացնել։